Մենք 2016 թվականից մարզումներ ենք անցկացնում Հալբերտի մասնագիտացված մանկատան հետ, Ջերմի կանքյուն հիմնադրամի հետ, Ծորակի խնամքի կենտրոնի հետ և փրկություն հաշմանդամություն ունեցող երեխաների և երիտասարդների կենտրոնի հետ։ Մենք գրեթե ամեն տարի կազմակերպել ենք միջոցառումներ, բայց քանի որ անցած տարի կորոնավիրուսի պատճառով ոչ մարզումներ տեղի ունեցան, ոչ միջոցառումներ, այս տարի էլ մի քիչ ուշ սկսեցինք մարզումները, որոշեցինք երեխաներին ուրախացնելու և ստիմուլ տալու համար կազմակերպել մեր ճիշտ առաջնությունն է, և հույսով եմ հետագայում ավելի մեծ առաջնություններ կկազմակերպենք։ Խումբա մասնակցում ընդհանուր ամեն թվում 4 հոգի երեխա են, բոլորը մանկատան երեխաներ են, խնդիրներ ունենք աուտիզմ, ԴՑԲ, էպիլեպսիա, զուգակցված հիվանդություններ, ԴՑԲ-ի տարբեր մակարդակներ, ողնաշար, լուխ, երկար ժամանակ արդեն պարապում ենք իրանց հետ, բայց հիմնական թիմերի որն է, Ձորակի թիմը հիմնական ավելի շատ հոգեային խնդիր ունեցողներ են, որոնք ավելի ոգևորվում են, հիմա կարեք իրացնենք, ուրենք հավեսով ուրախ նստած են, ոգևորված ենք միշտ։ Ինչ-ի՞ հետ աշխատել եմ մի քիչ բարդա, բայց շատ հետաքրքիր է։ Ընդհանրապես, ասենք, չես կարող զգաս իրենք ինչ ավելի շատ դրական էներգիա է ստանում, որովհետև այտենց երեխին օգտեն իմ համար իրոք ավելի հաճելի է, որովհետև իրանց հետ աշխատել իրոք հաճույքա պատճառում բոլորին։ Իմ համար առավել եւս ես արդեն վաղուց պարապում ենք այդ կարինեք։ Ու շուրջ 5 տարուց ավելը պարապում ենք իրանց հետ անձամբ ես։ Այլ սպորտերն ենք պարապել, տրինաժորներն ենք շատ տարբեր մրցումներին մասնակցել, մեդալներ ունեն։ Մեր բնակիչները գրեթե 3 տարի հաճախում են թիավարության դասընթացների ու մասնակցություն են ունեցել անընդհատ մրցույթների, 2 անգամ մասնակցել ենք Ախթալայում տեղի ունեցող մրցույթին, սա էլ դե իրականացվեց այս տարի։ 2 խմբային տների բնակիչները մոտավորապես մոտ 8-ից 9 հոգի մասնակցում են։ Արդեն 3 տարի է մենք մասնակցում ենք նաև թիավարության, ռաֆտինգի, այս նախապատրաստական մրցաշարերին նախապատրաստական ու իրական ազդեցություններից այո, իրենք շատ նախ սիրով են գալիս, երկրորդը իրենց համար ֆիզիկական ակտիվության հետ կապված, նաև եթե ասենք ունենում են ինչ որ թույլ կողմեր, ավելի ուժեղանում է իրենց մասնագիտական առումով, եմ նաև ասում հենաշարժողական կամ չգիտեմ, ավելի ակտիվ են դառնում։ Ընդհանուր բնականաբար նաև 18 թվականին մենք նաև հաղթանակ ունեցանք, նորից մրցել ենք եւ առաջին տեղն են գրավել։ Մրցույթները մեծ դրական ազդեցություն են թողնում մեր բնակիչների վրա, իրենք ոգևորվածությամբ սպասում են այդ օրերին, թե երբ պետք է գնան, ամեն դասընթացից հետո իրենց ոգևորվածության աստիճանը փոխանցում են մյուս բնակիչներին, պատմում թե ինչ են անում, ոնց են կազմակերպում այդ դասընթացները։ Իրանց դաստիարակների ու ուղեկցող անձանց հետ, որ զրուցում եմ ամեն պարում, հետո ասում է, էներգիան ծախսում են, ավելի հանգիստ են լինում իրանք։ Երկրորդ, իրանց հետ ամեն հաջորդ պարապմունքին իրանք ուղղակի ուրախ գալիս են, որ պարապեն։ Մովսես ունեմ ես, ունեցել եմ, Մովսեսը հենց սկզբից աուտիզմ ունի, չէր սիրում շփվել, սպորտի ընթացքում 6 ամսվա ընթացքում ինքս էլ շփվել, գալ, ժպտալ, էմոցիոնալ շեմի իրա որ բարձրացավ, ինքը արդեն նորմալ բարևում էր, ասենք ինքը աճ ուներ։ Հիմա ձորակի երեխաներ հիմա հանգիստ նստած են, ամենասկզբից գայս են, չեն կարող նրանց ճարեինք, դեպ իրանք չեն լսում, որովհետև ազատ էին, իրանք տարածքը նոր էր։